Հաջորդիվ դեղի կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիության նույնականացման քարտերու հանձնման արարողությունը Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Բարոն Արմենա Աբրահամյանի կողմէ։ Արևմտյան Հայաստանի քաղաքացի ըլլալը ինչ կնշանակե։ Կնշանակե հատուկ կայլ մնե, որպեսի առաջին մեր արմատները գաբենք եւ վերագայնենք մեր հայրենիքին հետ։ Ես ընդհանրապես նույնիսկ Թուրքիի հայության համար շատ հատուկ գործողություն ունի, որովհետև մեծ մասը նույնիսկ չեն իմանում իրենց հարմատները որտեղից են։ Զիջումի process-ը կշարունակվի։ Այդօր համար գաբը վերագայնենք հայրենիքին հետ, մյուս կողմեն իմանանք, որ ադբեդության անդամ ենք եւ ոչ էլ չափով պարտականություններ ունենք ադբեդության օգնելու համար, որ ինքը լինի եւ շնորհակե իր հեությունը։ Ես գուզեմ կանչեմ Դիգին Գայանե Տատևոսյան։ Իրականության եկեք մոտս։ Ես շատ բախտ ունեցա ճանապարհելու Արևմտյան Հայաստան Դիգին Գայանե Տատևոսյանին հետ։ Շատ ուժեղ Դիգին մնե, գիտե որ ժամանակ պետք է իր հումորը ներգրավի, որպեսզի քիչ մը տետևանա ընտանուր մտնելորդը, նոքոսկով իր ուժը իրեն մեջն է եւ մեծ բադիվ ունիմ ձեզի փոխանցելու ձեր սերտիֆիկատը, որպես Արևմտյան Հայաստանի քաղաքացի եւ ձեր ID կարտը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ բոլորիցինաց։ Շատ հուզված եմ, շատ պատահորություններով եմ, շատ շնորհակալ եմ։ Ուզեի մինակ ներգրավեմ ցեզի, ցեզի քիչ առաջ մեզ եդեր գերեվա, որ ուրիշ աշխատանք մը գսպասեին, Դիգին Անայիլ Օվանյանն ալ ուզեի իրեն փոխանցեմ իր սերտիֆիկատը, որպես Արևմտյան Հայաստանի քաղաքացի եւ իրեն ID կարտը։ Պետք է իմանաք, որ Արևմտյան Հայաստանի ID կարտը ինքնավորոշման իրավունքներու մեխանիզմնի մեկն է։ Ասենք թե երբ կսենք ինքնավորոշման իրավունք, մենք ինչի մասին կխոսենք։ Եթե մենք չենք ստեղծել ձեր համապատասխան մեխանիզմները այդ ինքնավորոշման իրավունքը իրականացնելու համար։ Այո։ Մասնավորապես Արաքած Լեռան Քաքաթը հաղթահարելու համար հայկական լեռնաշխարհի քաքաթները հաղթահարելու համար վկայականները կդրամատրվեն Դիգին Լիդիա Մարգոսյանին եւ Բարոն Տարոնյանին։ Այո։ Ինչ պատահեցա։ Դիգին Մարգոսյանը մեր լեռնային լեռնաշխարհի հատկան ծանոթ չի իրականության։ Եվ բայց ցանկություն ունեցավ Արաքած բարձրանալու 4000 հայրուր մետրի։ Ես էսի փորձենք, անշուշտ փորձելու համար պիտի նախ քիչ մը բարաբես եւ հետո այդ պատասխանատվությունը իմ վրա զգվեցնեմ, որ մինչեւ գագաթը քեզի պիտի դանեմ։ Իր վրա աշխատանք տարավ եւ քայլ այլ քայլ տերինք մինչեւ Արագազի քաղաքը։ Ինձ շատ ճանաչտ է, որ ադամ օնու շե Արագազ դարանունն զիրվեսին է դա։ Բարոն Սիմոնը ինքնալ եկեք մեզ։ Իզեդե բայ Սիմոն Դարոնյան դա էշլիկետի, իսկ մեր ավերջը կտակ զիրվեսին է։ Ինչ կնշանակե Արագազ բարձանալ։ Արագազ դառնալ ծրմանակ դե ալամագին։ Կնշանակե իմաստասիրություն։ Ու ինքի որ քայլ այլ քայլ բիդի աշխատես եւ ուժեղանաս, որբեսի Արևմտյան Հայաստանի խնդիրը, հարցը եւ պատասխանը անցնես գագաթի։ Ադամ դիջտելմե անլավնա գելիոր, քի դահա սոնրա Պատերմենիստանը այս դեպիսինը չփակ դահա կոլայ դահա կոլայ օսն։ Արագազը թոկրոց է։ Արագազ դաղը գուբի օկուպ։ Այո։ Եվ մենք այդ թոբրոցի բոլոր քայլերը լավ կդիրապետենք, լավ գիտենք։ Դե դիսկո ուզում
ediyoruz. Çok iyi ilerlemeye devam ediyoruz. Մեր համակարգը համապատասխան, համապատասխան ամբերություն ունի. Bizim sistemimiz ona uygun şeye sahip bir Եվ համապատասխան ուժ ունի Արմենիա Հայաստանի լուծումը սեզի շուտով ներկայացնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ամփոփ եմ։ Շնորհակալ եմ բոլորիդ մասնակցության համար։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք մեզ հետ եք այսօր։ Մենք ձեզ սպասում ենք Արևմտյան Հայաստանի մարտահրավերների գիտաժողովին վաղը ժամը 11-ին Ագաթ Անգեղոս 2 հասցեում, որը կարող ենք շարունակել կրկին մեր թեմաները, ու հույսով եմ ակտիվ մասնակցությունը ձեր կբերեք։ Շնորհակալություն բոլորիդ մասնակցության համար։